ՍիվիլՆեթը շարունակում է ուղիղ միացմամբ ձեզ ներկայացնել պատերազմական իրավիճակի վերջին թարմացումները։ Ադրբեջանը շարունակում է կրակի տակ պահել Արցախի խաղաղ բնակավայրերը խախտելով միջազգային կոնվենցիաների բոլոր դրույթները։ Հոկտեմբերի 15-ի լույս 16-ի գիշերը հատկապես լուսադեմին թշնամին հրետանու կիրառմամբ ինտենսիվ կրակ է բացել Մարտունի քաղաքի եւ Կարմիր շուկա բնակավայրի ուղղությամբ, իսկ առավոտյան Բերթաշեն համայնքի ուղղությամբ։ Հրետակոծվել են Հադրութի շրջանի Տող, Քաշաթաղի շրջանի Տիգրանավան, Այգեհովիտ եւ Աղավնո բնակավայրերը։ Տուժածների եւ վնասների մասին տեղեկությունները դեռ ճշտվում են։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության պետական դումայի падգամավոր միասնական Ռուսաստան խմբակցության անդամ Վիտալի Միլոնովին։ Կողմերը քննարկել են ադրբեջանա-թուրքահաբեկչական ագրեսիայի հետևանքով տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Երկուստեք ընդգծել են տարածաշրջանի կայունությունը խաթարող գործողությունների եւ արտաքին ու ահաբեկչական ուժերի ընդգրկման անթույլատրելիությունը։ Արայիկ Հարությունյանն այս մասին գրում է. «Ծավալված առանձնազրույցում ես իմ շնորհակալությունն եմ հայտնել պարոն Միլոնովին այցի եւ ցուցաբերած հետաքրքրության համար, ինչպես նաև ընդգծել եմ Ռուսաստանի Դաշնության ունեցած կարևոր դերակատարությունը հակամարտության կարգավորման եւ երկարատև խաղաղության հաստատման գործում»։ Հոկտեմբերի 16-ին Պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության եւ միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Ավագյանը Այվազյանը հանդիպել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության ռազմական կրծոտ գնդապետ Բահման Սադեղնիի հետ։ Լևոն Այվազյանը տեղեկացրել է, որ չնայած հայկական կողմի բազմաթիվ հորդորներին, Ադրբեջանի զինված ուժերը շարունակում են կուտակումները եւ գործողությունների իրականացումը Իրանի սահմանի երկայնքով, այսպիսով պատսպարվելով պետական սահմանով։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության թեման, այս մասին հայտնում է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը։ Նրա խոսքով հանդիպման ժամանակ քննարկվել են մի շարք հարցեր, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հակամարտության թեման։ Պուտինն անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ քննարկել է ռազմավարական հարձակողական սպառազինությունների հետագա կրճատման եւ սահմանափակման միջոցառումների մասին պայմանագրի շուրջ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև երկխոսության հարցերը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության թեման, ասել է Պեսկովը, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Խորհրդակցության մասնակիցները նաև կարծիքներ են փոխանակել Լեռնային Ղարաբաղի շուրջ հակամարտության ներկա վիճակի մասին։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոյի Արցախյան հայտարարության հիմնական ուղերձներն է իմ գործընկեր Արշալույս Մղդեսյանը քննարկել միջազգայնագետ Սուրեն Սարգսյանի հետ, հարցազրույցն առաջարկում եմ դիտել րոպեներ անց։ Ողջույն, ՍիվիլՆեթը շարունակում է հետևել Լեռնային Ղարաբաղի սահմանագծին տեղի ունեցող պատերազմական գործողություններին, այսօր 20-րդ օրն է, որ տեղի են ունենում այդ գործողությունները եւ թեժ մարտերը շարունակվում են հյուսիսում եւ հարավում հիմնականում, որի մասին տեղեկացնում է պարբերաբար Պաշտպանության նախարարությունը եւ Պաշտպանության բանակը։ Սակայն դրա հետ զուգահեռ տեղի են ունենում նաեւ գործողություններ եւ գործընթացներ Արցախի շուրջը, Արցախյան հակամարտության շուրջը եւ տարբեր արձագանքներ ենք լսում արտասահմանից, արտասահմանյան կազմակերպություններից տարբեր եւ այլ մեծ եւ փոքր երկրներից։ Երեք նման հայտարարություններից մեկը արեց Ամերիկայի պետքարտուղար, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն, որը հայկական մեդիադաշտում եւ սոցիալական մեդիայում տարբեր արձագանքներ առաջացրեց։ Ամենամեծ հիասթափությունից մինչև որոշակի արձագանքներ, որոնք վերաբերում էին նրան, որ Ամերիկան կարծես թե որոշակի մեսիջներ է հղում Հայաստանի Հանրապետությանը, Թուրքիային եւ Ադրբեջանին։ Թե ինչ մեսիջներ է հղում Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ ինչի նկատի ուներ Մայք Պոմպեոն ասելով, որ հույս ունենք հայերը կարողանան դիմագրավել Ադրբեջանի գործողություններին, ադրբեջանցիների արածներին, մենք կզրուցենք Ամերիկայի հարցերով փորձագետ, միջազգային նաև հարցերով փորձագետ Սուրեն Սարգսյանի հետ։ Ողջույն Սուրեն։ Բարև ձեզ։
Պարոն Սարգսյան, տեսեք, երեք տեղի ունեցավ այդ հայտարարությունը, որ տարբեր ուրեմն էմոցիաներ եւ տարբեր արձագանքներ է առաջացրել հայկական մեդիա տիրույթում։ Նախ ինչ հայտարարության մասին էր սա, ինչ է նշանակում այդ հայտարարությունը, հա, եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք հասարակ մարդկային լեզվին, թեպետ կարծում եմ ինքը բավական հասարակ եւ հստակ է խոսել Մայք Պոմպեոն եւ Թրամփի ոճով կարծես թե խոսեց, երբ օրեր առաջ, երբ որ նոր էր սկսել հակամարտությունը, պատերազմը, Թրամփը ասեց նրա մասին, որ կտեսնենք, կկարողանամ մի բան անել իրավիճակը կայունացնելու համար, թե ոչ, եւ դրանով սահմանափակվեց։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Շնորհակալություն, նախ շնորհակալ եմ, որ հնարավորություն ունեցա առաջին անգամ ՍիվիլՆեթում զրուցել եւ հենց այս կարևոր թեմայի շուրջ, հենց այս կարևոր զարգացումների շուրջ։ Այո, ինչպես գիտեք, Միացյալ Նահանգների պետքարտուղարը երեկոյան, այսինքն մեր ժամանակով երեկոյան հրապարակեց պետքարտուղարության կայքի վրա, պաշտոնական կայքի վրա հարցազրույց ամերիկյան ռադիոընկերություններից մեկի հետ, որի ընթացքում բնականաբար հարցեր հնչել կապված նաեւ Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի մասին եւ հարցին ի պատասխան Պոմպեոն մի քանի շեշտադրումներ էր արել, կարևոր շեշտադրումներ էր արել։ Առաջինը վերաբերում էր նրան, որ Միացյալ Նահանգները ըստ էության ճանաչում է Ադրբեջանի եւ Թուրքիային որպես ագրեսոր։ Այսինքն առաջին հայտարարությունն այն էր, որ մենք գիտենք, որ ըստ էության պատերազմը հրահրել է հենց Ադրբեջանը։ Երկրորդ կարևոր մեսեջն այն էր, որ Թուրքիան ըստ էության ներգրավվածություն ունի, ագրեսիվ ներգրավվածություն ունի եւ նաեւ կրակի վրա յուղ է լցնում Ադրբեջանին մատակարարումներ իրականացնելով։ Սա կարծում եմ երկու կարևոր մեսեջներն էին, որոնք պետք է այս հայտարարությունից քաղեն։ Կարող է արդյոք հայտարարությունը մի փոքր այլ բառերով լինել, այսինքն wording կոչվածը կարող է այլ լինել, որովհետեւ մեր մեդիա դաշտում, ինչպես արդեն նշեցիք, չլինեին տարընթերցումներ, չլինեին անընկալելի կամ անընդունելի, այսպես ասենք, ձևակերպումներ, իհարկե կարող էին, բայց ամենայն դեպս Պոմպեոն այնպես է խոսել, ինչպես որ խոսել է, բայց մեսեջները կարծում եմ ընկալելի են բոլորի համար։ Իդեպ ես նայում եմ ամերիկյան նայում է ադրբեջանական մամուլը, շատ քիչ արձագանք կար, շատ քիչ էին ընդհանրապես խոսել այս մասին, նույնիսկ կայքեր կային, որոնք նույնիսկ չէին էլ տպել այս հարցազրույցի այս հատվածը, այսինքն ըստ էության նրանց դուր չէր եկել այն ձևակերպումները, որոնք Պոմպեոն արել էր։ Պարոն Սարգսյան, տեսեք, դուք իհարկե առանձնացրեցիք այն հատվածը, որը վերաբերում էր նրան, թե ով է սկսել ագրեսիան կամ ակնարկել նրա մասին, որ Ադրբեջանը եւ Թուրքիան ագրեսորներ են, բայց հայկական մեդիա տիրույթում ավելի շատ ուշադրություն է դարձվում այն հանգամանքի վրա, որ ասել է, գիտեք ինչ, մենք գիտենք ով է սկսել, եթե թարգմանաբար ներկայացնեն նրա խոսքերը, փոխաբերական իմաստով, ապա Ամերիկան գիտի ով է ագրեսորը, բայց ոչինչ չի կարող անել։ Իսկապես կարելի է նման եզրակացության գալ, որ Ամերիկան լինելով ՆԱՏՕ-ի ամենահզոր պետությունը եւ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը փաստացի ընդունում է, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր որպես ագրեսիա է իրականացրել եւ ոչինչ չի կարող անել այդ ուղղությամբ։ Ճիշտ եք նկատում, հենց այդպես էլ կա։ Թուրքիան մի պետություն է, որը որ ըստ էության սկսած CIA-ից մինչև Լիբիա, միջերկրական ծով, հարավային Կովկաս, այս տարածաշրջաններում ամենտեղ ունի ներգրավվածություն եւ ունի բացասական ներգրավվածություն եւ դրա մասին բոլորը կարծես թե հասկանում են, բայց Էրդողանը իր որևէ գործողությունների համար երբևէ պատժի չի ենթարկվել, այսինքն նա առանց խնդիրների ներխուժում է ինքնիշխան Իրաքի տարածք, Սիրիայում ցեղասպանություն է իրականացնում, խոցում է ռուսական ինքնաթիռ, Վաշինգտոնի կենտրոնում ծեծում է ԱՄՆ քաղաքացիներին։ Այս ամենից հետո, նույնիսկ այս ամեն ինչի պարագայում, նույնիսկ այն բանից հետո, երբ որ զենք է վաճառում իսլամական պետության մարտիկներին եւ նավթ է նրանցից գնում, նույնիսկ այս ամեն ինչից հետո որևէ մեկը չի կարողանում պատժել Թուրքիային։ Սա նշանակում է, որ բոլորը հասկացել են, որ Թուրքիայի նկատմամբ ճնշումները կարծես թե չեն աշխատում եւ մեծ հաշվով, եթե նայենք Պոմպեոյի բոլոր հայտարարությունները, այսինքն չառանձնացնենք այս հայտարարությունը, ընդհանրապես Միացյալ Նահանգների տարբեր հայտարարություններ, եթե նայենք, տեսնենք, որ Միացյալ Նահանգները ամբողջությամբ աջակցում է Մոսկվային։ Այսինքն Միացյալ Նահանգներում հասկանում են, որ այս տարածաշրջանում Ռուսաստանի ազդեցությունն է ամենամեծը, բացառիկ ազդեցություն ունի։ Իրենք չունեն այդ ազդեցությունը, չունեն այդ հնարավորություններն ու գործիքակազմը ճնշում կիրառել կողմերի վրա եւ ըստ էության կոնֆլիկտի ամբողջ, այսպես ասենք, process-ի նկատմամբ միջազգային վերահսկողությունը հանձնել են Ռուսաստանին եւ հասկանում են, որ
ավելի օգտակար է որպեսզի այդ խնդրով զբաղվի Ռուսաստանը, պետք է Ռուսաստանին աջակցել, այլ ոչ թե խանգարել։ Իդեպ ասեմ, որ Բայց աջակցում են Ռուսաստանին, թե խանգարում են այդ հարցում։ Ես կարծում եմ, որ խանգարելու բան չկա, որովհետև Միացյալ Նահանգները որպես Մինսկի խմբի համանախագահ, ընդհանրապես Մինսկի խումբը որպես այդպեսին են բացառիկ պլատֆորմն է, որտեղ որ ամերիկացիները եւ ռուսները կարողանում են նորմալ աշխատել եւ կարծես թե հակասություններ այստեղ չկան այդ ֆորմատում։ Այնպես որ ես կարծում եմ այս փուլում, գոնե հրադադարի հաստատման փուլում Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի շահերը համընկնում են եւ կարծում եմ երկու կողմերն էլ միմյանց աջակցում են, այսինքն մեծ հաշվով Միացյալ Նահանգները աջակցում է Ռուսաստանին։ Տեսեք, նաև կարծիք կա, որ Թուրքիան իհարկե ներգրավելով Արցախի դեմ ագրեսիային մեծ հաշվով խնդիր ունի տարածաշրջանում հասնելու լիդերության, ավելի մեծ դիրք զբաղեցնելու տարածաշրջանում, ավելի մեծ ազդեցություն ունենալու այս տարածաշրջանում, եւ դա ենթադրում է նաև Ռուսաստանի դիրքերի թուլացում, հա, կամ Ռուսաստանի ընդհանրապես Թուրքիայի համար իդեալական կլիներ, այսպես ասած Ռուսաստանը ընդհանրապես դուրս գար տարածաշրջանից։ Մեծ հաշվով սա նաև դիրքային կռիվ է տարածաշրջանի համար, ազդեցության կռիվ է, եւ եթե Թուրքիան հաղթում է կամ թուլացնում է Ռուսաստանի դիրքերը, մեծ հաշվով դա նաև ամերիկային ձեռնտու է, այսինքն նման կարծիք կա, որ հա Թուրքիան ամեն դեպքում տանում է մի քաղաքականություն, որը որ Ռուսաստանին թուլացնող է տարածաշրջանում եւ դա ամերիկային ձեռնտու է։ Կա նման մոտեցում ամերիկյան իստեբլիշմենտում, այսպես ասած։ Եթե խոշոր խաղացողներից մեկը մեր տարածաշրջանից դուրս է գալիս, տվյալ դեպքում Ռուսաստանը, ենթադրենք, դուրս է գալիս տարածաշրջանից, ազդեցությունից, այսինքն ազդեցությունը կորցնում է մեր տարածաշրջանում, բնականաբար, ինչպես ասում են, свято место пусто не бывает։ Ինչ-որ մեկը պետք է ներգրավի, չէ՞, տարածաշրջանում, որպես էլի ակտիվ գործիչ կամ չգիտեմ, գործողանց։ Եվ կարծում եմ բոլորի համար, մանավանդ Միացյալ Նահանգների համար հասկանալի է, որ եթե Ռուսաստանը դուրս գա, մրցակցություն է ծավալվելու մեր տարածաշրջանում արդեն Թուրքիայի եւ Իրանի միջև։ Այսօր Միացյալ Նահանգների ձեռնտու է, որպեսզի Իրանը տարածաշրջանում ավելի ազդեցիկ լինի, քան ենթադրենք Ռուսաստանը դուրս եկավ եւ ազդեցություն սկսեց ծավալել մեր տարածաշրջանում Իրանը։ Արդյոք Միացյալ Նահանգներին դա դուր կգա, կարծում եմ, որ ոչ։ Դա համար ես չեմ կարծում, որ այս տարածաշրջանում Միացյալ Նահանգները այդ սկզբունքային քաղաքականությունը ունի, որ ազդեցությունը Ռուսաստանի թուլացնի եւ այդ ազդեցությունը տա Թուրքիային, որի նկատմամբ ինքը վերահսկողություն ըստ էության չունի։ Պարոն Սարգսյան, եւս մի բան, այս հայտարարությունը եւ դրանից առաջվա հայտարարությունները, որ արվեցին եւ վերաբերում էին Արցախյան հակամարտության գոտում սկսած պատերազմական գործողություններին Ամերիկայի կողմից արված հայտարարությունները, արդյոք դրանք նաև վկայում են կամ դրանք ինչ որ չափով արտացոլանքն են հայ-ամերիկյան հարաբերությունների ներկա մակարդակի, այսինքն դրանք ինչպիսին են հայ-ամերիկյան հարաբերությունները 2018-ից այս կողմ կամ դրանից առաջ, հա, ինչ այսինքն կարող էր այդ հայտարարությունը այլ լինել, եթե լավ աշխատանք տարվեր, լոբիստական աշխատանք տարվեր ճիշտ, չգիտեմ, պետության կողմից ճիշտ քաղաքականություն վարվեր Ամերիկայի ուղղությամբ։ Գիտեք, ես ավելի ինտենսիվ քաղաքականություն։ Եթե ուսումնասիրենք հայ-ամերիկյան հարաբերությունները, առաջին բնականաբար 30 տարիներին, կտեսնենք, որ հիմա հայ-ամերիկյան հարաբերությունները պատմականորեն ամենացածր մակարդակի վրա են գտնվում, ինտենսիվության առումով, որակարգային հարցերի առումով եւ այլն։ Եվ սա գիտական առումով ապացուցված է, այնպես չի, որ որպես քաղաքական գնահատական եմ ես տալիս, տալիս եմ քաղաքագիտական գնահատական, որ ամերիկյան հարաբերությունները պատմականորեն ամենացածր մակարդակում են այսօր գտնվում, եւ դրա պատճառները շատ տարբեր են։ Դա ոչ միայն մեր մեղքն է, դա նաեւ հանգամանքների բերումով է այդպես տեղի ունեցել։ Իհարկե Թրամփի վարչակազմի արտաքին քաղաքականությունը էապես տարբերվում է բոլոր նախորդ նախագահների արտաքին քաղաքականությունից, թե ընդհանրապես համաշխարհային ազդեցության տեսանկյունից, թե տարածաշրջանում ներգրավվածության տեսանկյունից։ Արդյոք այս տարածաշրջանը ընդհանրապես առաջնահերթությունը Միացյալ Նահանգների համար թե ոչ։ Այսինքն հանգամանքները շատ են, իհարկե նաև մեր կողմից пассив աշխատանքն է ինչ որ առումով նպաստել դրան, բայց նաև այստեղ կան այլ գործոններ, եւ այդ գործոնները բնականաբար նաև կապված են վարչակազմի հետ, Թրամփի արտաքին քաղաքական հայացքների հետ, բայց նաև Թրամփից առաջ էլ այնպես չէր, որ հայ-ամերիկյան օրակարգը շատ մեծ էր, շատ հարուստ էր եւ շփումներն էլ շատ ակտիվ էին։ Եվ վերջին հարցը։ Կա նաև կարծիք, որ Ադրբեջանը փորձում է այս ռազմական գործողությունները հասցնել իր համար ցանկալի ավարտին, մինչև որ Ամերիկայում տեղի ունենան ընտրություններ եւ որի արդյունքում հնարավոր է Թրամփի այս վարչակազմի փոփոխություն եւ Բայդենի իշխանության գալ, հա։
Բայդեն, եթե պատկերացնենք, հա, Բայդենի դեպքում կամ դեմոկրատների դեպքում, ինչպիսին կարող է լինել ԱՄՆ-ի արձագանքը։ Թեպետ Բայդենը արդեն որոշակի հայտարարություններ արել է, ավելի խիստ հայտարարություններ, բայց մենք գիտենք, որ նախընտրական հայտարարությունները մեկ բան են, վարչակազմի գլխին լինել եւ այն գլխավորելը Ամերիկայի նախագահ լինել, այդ դիրքերից հայտարարություններ անելը մեկ այլ բան է։ Խնդրեմ։ Նախ խոսենք Բայդենի մասին, ընդհանրապես կարծում եմ բոլորի համար հասկանալի է, որ Բայդենը նույնիսկ եթե նոյեմբերի 3-ին հաղթում է, ապա մինչև հունվարի 20-ը հնարավորություն չի ունենալու ԱՄՆ արտաքին քաղաքականության մեջ ինչ-որ գործողություններ իրականացնել, սա կարծում եմ բոլորի համար պարզ է, որովհետև ինauguration տեղի է ունենալու երթմնակալության արարողությունը հունվարի 20-ին եւ հենց պաշտոնը ստանձնելու հունվարին, այսինքն մինչև հունվար դեռևս կա բավականին մեծ ժամանակ։ Սա առաջին։ Երկրորդը Բայդենի արտաքին քաղաքականությունը մեր տարածաշրջանում կարծում եմ բոլորիս համար մեծ հաշվով հայտնի է, որովհետև Բայդենը եղել է բավականին ազդեցիկ փոխնախագահ եւ նաեւ Օբամայի վարչակազմի քաղաքականությունը մեր տարածաշրջանում, ինչպես արդեն նշեցի, այդքան էլ ակտիվ չէ։ Մեծ հաշվով, եթե շատ գլոբալ նայենք, ես չեմ կարծում, որ էական փոփոխություն լինի Բայդենի հաղթանակի պարագայում հայ-ամերիկյան օրակարգում կամ Բայդենի հաղթանակի կամ Թրամփը որ մնա, էական փոփոխություններ լինեն։ Այսինքն ես կարծում եմ, որ էական փոփոխություններ հայ-ամերիկյան հարաբերություններում չեն լինելու եւ մեր տարածաշրջանում կարծում եմ ամերիկյան ակտիվությունը կամ ազդեցությունը ավելի չի մեծանալու։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Ես եմ շնորհակալ։ Մնացեք ՍիվիլՆեթի հետ, հետևեք ՍիվիլՆեթին։ Շնորհակալություն։ Մենք հիմա գտնվում ենք Բելգիայից Լիլ տանող ճանապարհի վրա, Ֆրանսիա, եւ մյուս հայրենակիցները Ֆրանսիայից են միացել, Բելգիա տանող ճանապարհն է, ամբողջովին փակ է։ Շնորհակալություն ենք հայտնում այն հայրենակիցներին, ովքեր որ արձագանքեցին, այսինքն միացանք բոլորս միասին, որ աշխարհը տեսնի, թե ինչքան միահամուռ ենք։ Մենք երբ ուզենք բոլորս միասին կարող ենք մոբիլիզացնել։ Տեսնում եք, որ ոստիկաններն էլ կանգնած, ոչ մի շարժ չկա, ամբողջը փակ։ Մեր զինվորը եթե չի վախում, հիմա կանգնած Արցախին տերորիստների հետ կռիվ է տալիս։ Մենք ինչից դի վախենանք, որ ոչ մի բան չենք անում, միայն մեր բողոքի ձայնն ենք ուզում բարձրացնենք, որ ճիշտ լուսաբանեն, մեզ լրագրող ուղարկեն։ Ադրբեջանի ագրեսիայի մասն է գրած, որ խաղաղ ժողովրդին է հիմա էլ բամբի տանում։ Erdoğan! Erdoğan! Terörist! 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 Ապեր, այս գիծը քիչ է։ Terörist! Erdoğan! Ժուրնալիստները այն կողմից եկել են։ Սիրում տղա։ Hayastar! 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 Wir wollen Frieden! Wir wollen Frieden! Ասենց մոտավոր մի քիչ ցույց տամ
ինչա տեղի ունենում Բելգիայի սահմանից սկսած վիճակը կարելի ասել կոլապսային է։ Թուրք ազերի, ստոպ ագրեսիոն, թուրք ազերի, ստոպ ագրեսիոն, թուրք ազերի, ստոպ ագրեսիոն, թուրք ազերի, ստոպ ագրեսիոն, թուրք ազերի, ստոպ Ուրեմն փակա Լիոնի կողմից դեպի Ժնև, Պերպինյոնի կողմից դեպի Իսպանիա, Ստրասբուրգի կողմից դեպի Գերմանիա, բոլոր տեղերից փակա, պահանջը մի հատ է Արցախի ճանաչումը ու այս եվրոպական պետությունների ներգրավումը կոնկրետ այս տերորիստական իրավիճակների հետ, այսօր աշխարհի տերորիստներին բերելցել են մեր հողու ջրի վրան, մարդիկ իրանց հարցերն են լուծում, ժողովուրդ ջան։ Միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության ասեք, երկրապահ ունի, պիտասնիկ սասուն, հատերի հողը, մեզ է սպասում։ Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, Սամբրյուկն էլ է փակ։ Ողջույն, այսօր տեսակապի միջոցով զրուցելու ենք Ստամբուլում աշխատող բնակվող հոդվածագիր, բանասեր և Թուրքիայի խորհրդարանի հայ ազգի պատգամավոր Կարո Փայլյանի խորհրդական Սևան Դեյրմենջյանի հետ։ Ողջույն Սևան։ Ողջույն Սիվիլիթասուս։ Սևան, իհարկե նոր իրավիճակ չէ պոլսահայության համար Արցախյան պատերազմը, որովհետև 1991-94 թվականներին նույնպես Արցախում պատերազմ էր և պոլսահայությունը իր տեղում էր։ Ուզում էի հարցնեի, հաշվի առնելով այն բոլոր դժվարությունները, որ կրում է պոլսահայությունը, այսօր ինչն է նոր ձեր համար։ Ուրեմն անշուշտ 1991-93-ի այդ իրադարձություններու ժամանակ կոնե ես անցամ կրնամ վգայել հետևյալը, թեր փոքր էինք հազիվ 17-18 տարեկան եւ այդ շրջանին այդ երդասարտության տված խանդավառությունն ալգար, որ պատերազմը գա եւ միշտ Հայաստանի մասին գխոսվի հերոստատեսության մեջ անշուշտ մյուս կողմը նաեւ ցույցեր կգադարվեին հագահայկական պատերազմի արչեւ, նաեւ մամուլը թիրախ ցույց կտար հայկական հաստատությունները, սակայն նաեւ մեր մանկության այդ մանկական աշխարհի մեջ նաև խանդավառություն կար, նաև ես այդ թվականներուն այդ խանդավառությամբ է որ որոշած էի Հայաստան գալ եւ իմ ուսումը շարունակել Հայաստանի մեջ, ինչ որ նաև իրականացավ 93 թվականին։ Սակայն այսօր սոցիալական մեդիան շատ ավելի ուրիշ աշխարհ մը գփանա եւ հայերը գտիրախավորեն շատ ավելի ուշքին ծևով։ Ուրեմն ինչպես եմ հագակարողությունը շատ ավելի մեծ ծավալի վրա է։ Օրինակ մենք արդեն նաև չգիտնանք իսկ դրամապանությամբ կարելի էր հետևցնել թե նախահարցակ կողմը Ադրբեջանն է եւ ոչ թե Հայաստանը, սակայն մենք Թուրքիո մեջ միայն գլսենք որ Ադրբեջան դուժող կողմն է եւ ուրեմն Հայաստան կհարցակի Ադրբեջանի վրա։ Նաեւ մենք միայն գլսենք քանցակի վրա գդարված Հայաստանի կամ Արցախի պաշտպանության բանակին կողմէ գդարված հարձակումներու մասին, բայց մյուս կողմէ ոչ մեկ խոսք կլսվի Ստեփանագերդի, Շուշիի ռմբակոծումներու մասին։ Եվ սոցիալական ցանցերը երբ որ բանակ դուք անընդհատ այս դեղեցություններով գողողվիք եւ գամսենք
երբ որ թուրքական մամուլը գարտակ, եթե կան գարտացողներ անշուշտ, կամ թուրքական հերոստատեսությունը երբ որ բանակ, միշտ այս լուրերն են, միշտ հակահայկական կառուցչություն, հակահայաստանյան, հակաղարաբաղյան, նաև ցեղապաշտական բնույթի հասնող արտահայտություններով։ Օրինակ խոսքը այս մասին այս բարակային ոչ թե Հայաստանի մասին գլաշած անգամ, նաև ոճրակորց հայեր, այսպեսի արտահայտություններ, որ անշուշտ դժվար գացության կմատնեն նաև դեղույն հայ համայնքը։ Սևան, ուզում եի այդ հարցը միանգամից տայի, 20-րդ օրն է արդեն պատերազմի գրեթե 3 շաբաթ, բացի այդ ձեր նշած ցեղապաշտական թիրախավորումները, հային Հայաստանը, Արցախը վատ լույսի ներքո ներկայացնելը եւ ազերիներին դուժող կողմ ներկայացնելը, ավելի հստակ գործողություններ արվում են ձեր նկատմամբ, հարձակումներ, պատրիարքարանի դիմաց ցույցեր, հայերի խանութների վրա ինչ որ հարձակումներ չասեմ, բայց այնուամենայնիվ մատով ցույց տալ, ինչ կարող ես ասել։ Բարեբախտաբար թեր նման լուրեր չեն գստացած, միայն ինչպես դուք նշեցիք, Բադիրյարքարանի փողոցը, որ Քում Կապուտաղի մեջ է, եւ Քում Կապուտաղը այսօր ոչ միայն Բադիրյարքարանով պետք է հիշել, նաեւ պետք է հիշել բազմաթիվ հայաստանցիներով, որոնք այնտեղ կբնակին։ Ուրեմն այնտեղ ցույց կատարվեցավ ավտոների շքերթ, այսպես ասած, նաև նման շքերթ եղավ Հայաշատ Օսման բեյ թաղամասին շուրջ, ուր նաև կգտնվի Ագոստերտի խմբագրական նախկին խմբագրական արխիվեն այդ ավտոշարասյունը, ասենք, անցավ, եւ նման ցույցեր եղան անշուշտ, բայց ֆիզիկական ովևէ դեպք սա ցարտ բադահատ չէ եւ մաղթենք որ չլարդը։ Ընդհանուր պոլսահայության հոգեբանական վիճակը ինչպիսին է հաշվի առնելով, որ այս պատերազմում Թուրքիան ավելի բաց, ավելի դեմոնստրատիվ, իհարկե նաև առաջին պատերազմի ժամանակ է օժանդակել իհարկե Ադրբեջանին, բայց այս անգամ շատ ավելի դա անում է բաց տեսքով եւ դեմոնստրատիվ կերպով։ Այ ուզում եմ իմանալ ինչ է զգում պոլսահայը ամենօրյա կյանքում այս պատերազմի այս 20 օրերի ընթացքում։ Անշուշտ ջնշված վիճակի մեջ ենք եւ ինչպես Հրանտինքը գնշեր եւ հաջող իր ուրեմն վերջին հոդվածն այդ մասին էր աղավնիի խրովք մգա ամբողջ պոլսահայության մեջ նաեւ բոլոր այն խավերում մոտ, որոնք շատ ավելի ուրիշ ծևերով կմեկնաբանեն բոլոր այս գադարվածները։ Մինչ այդ արդեն, մինչ Ղարաբաղյան այս հարցի ծագումը Թուրքիո մեջ AKP-ի եւ MHP-ի ազգայնական թաշինքը բոլոր երկիրը վերածած է, ինչպես ասեմ, փակ հասարակությամբ, որ չի գրնար ասենք առողջ դեղեկատվություն առնել, կամ չի գրնար ազատ արտահայտվել, միշտ ճնշումի դակ է, որ հանգարց եթե արտահայտվի ճշմարտություններու մասին խոսի, կամ լրատվություն մատակարարե, հանգարց կհայտնվի բանդի մեջ։ Այս ամբողջ մթնոլորտը անշուշտ երբ որ գխդանա, ասենք, հայերու վրա, հայ համայնքի վրա, երբ իր եկեղեցիներուն արչև կամ իր համայնքային հաստատություններուն արչև ոստիկաններ դեղակայված են իբր թե պաշտպանության համար, սակայն այս միևնույն ժամանակ ցույց կտա թե վտանգ մկոյություն ունի, անշուշտ այս բոլորը ջնշող միջավայր մը կստեղծեն, բարեբախտություն մնա անշուշտ նաև որ կորոնավիրուսի պատճառով մեծ մասամբ վարժարանները փակ են եւ ուրեմն հայկական վարժարաններ իրենց մանուկները ուղարկող ծնողները քիչ մ ավելի հանգիստ են ասենք այս միջավայրի մեջ։ Սևան, ուզում եի հարցնել, չկա թուրքական լրատվամիջոցներում որևէ հայկական հնչող տեսակետ, որովհետև ի վերջո լրատվամիջոցները պետք է փորձեն հավասարակշռություն պաշտպանել, թե բացառապես տրվում է ադրբեջանական լրահոսի լուրերը թուրքական մամուլում։
Գիտեք, ամենեն դեմոկրատ, ասենք, հորչորչվող կամ այդ բիդագը գրող մամուլո ծառայությունները անգամ, երբ որ նյութը գտարնա հայերու կամ Հայաստանի շուրջ, իսկույն դարբեր թիրք մը գփռնեն, դարբեր թիրք մը գործեքրեն։ Եվ ասիգա մենք տեսած ենք բազմաթիվ անգամներ եւ նույնը վգայել նաև 2020 թվականին մեզի համար զարուրելի էր։ Այսինքն հանգարց երբ որ բամ բադահի մեզ պաշտպանող պիտի չլա, այսինքն քանի որ իրենք ինչքան որալ հագա ակեփեական երևին կամ հագա մեհեփեական երևին, երբ որ արդակին քաղաքականության վերաբերյալ եւ մանավանդ երբ որ արդակին քաղաքականությունը կվերաբերի Հայաստանին միասնական ջագատ մը կգազմեն։ Ինչ որ արդեն ԱԿՊ-ին ալ ուզած քայլերը մեկն է, ուզած վիճակները մեկն է եւ արդեն Թուկալ գհեդևիկ եւ շատ լավ գմեկնաբանեք թե ներքին քաղաքականությունը Թուրքիո այսօր արդակին քաղաքականության աղբյուրն է։ Իսկ արդակին քաղաքականությունը գշարունակե ներքին քաղաքականությունը եւ ԱԿՊ իրեն պաշտպան գտնելու համար իր ներքին տարածքին վրա նման քայլերու նաեւ գծեր դարգե։ Եվ հայերը Հայաստանը Թարցյալ մեկցայն թարցուցած է բոլոր թուրք հասարակությունը։ Արդեն տեսանք ասկային ժողովի մեջ ներկայացված գուսակցությունները բացի HDP-ն բոլորը գոչով մստադար գանքնեցան Ադրբեջանին, գիտեք։ Նաև երեք ՃՀՊ-ի գուսակցաբեդը Քեմալ Քլիչդարովը նույնպես հայտարարությունով մահանտես եկավ, որ մենք Ադրբեջանի գողքին գտնվենք, այսինքն միայն ինտերնետային ասենք գարկ լրատվամիջոցներ քիչ թե շատ քննական մոտեցում ցուցաբերեն եւ ավելի ողջախոհ ասենք մոտեցումը ցույց տալ գործեն բոլոր այս հարցի նկատմամբ։ Սևան, միջազգային մամուլը չափազանց շատ է գրում, որ Թուրքիան ներգրավված է ոչ միայն ռազմական, քաղաքական եւ բոլոր ճակատներում Ադրբեջանի հետ այսօր փաստացի պատերազմում է Արցախի դեմ, այլ նաեւ շատ է գրվում, որ թուրքական զենքն է այնտեղ աշխատում, ինչպես նաեւ թուրքերն են, որոնք Սիրիայից Արցախի դեմ նետել են վարձկանների եւ ահաբեկիչների։ Այս լուրերը որ ամենահեղինակավոր լրատվամիջոցներում BBC, Guardian, New York Times, Washington Post բոլորը գրում են, սա ինչ որ ձևով թուրքական գլխավոր մամուլում, լրատվամիջոցներում արտացոլանք գտնում է եւ եթե այո, ինչպես են մեկնաբանում այս ամենը։ Անգերց ասած շատ չեմ հետևում այդ մամուլին, ասենք, որ այսօր սուդի դոբրակ մնե միայն բայց չեմ ալ կարծում, որ իրենց արդարությունը գտնեն այդ սուրիական այդ ջիհադիստների ներկայությունը Ղարաբաղի ճակատին վրա թուրքական մամուլի մեջ։ Իրենց համար դա ցերունդու չէ, որ ժողովուրդը գիտնա, բայց մյուս կողմը գիտնա, իսկ չեմ կարծեր, որ մեծ փոփոխություն ուլա։ Դուք քանիցս նշեցիք այսօր սայալ պետք է նշեմ, որ սայալ պետք է գիտնանք, որ Հայաստանի գայքեչերը այսօր արգելված է եւ չեն կրնար մուտք գործել հայկական պետական հաստատություններու գայքեչերը։ Չեն կրնար առողջ լրատվություն առնել։ Օրինակ ես կուզեմ կարդալ գարկմը հայկական թերթեր, բայց չեմ կրնար բանալ իրենց էջերը, քանի որ Թուրքիայեն մուտքը արգելված է։ Նույնիսկ ես իմ աշխատանքի վերումով շատ եմ օգտագործում Հայաստանի ազգային գրադարանի բահեսներից, արխիվներից, այդ մամուլո հետ կապված, բայց այսօր նույնիսկ Հայաստանի ազգային գրադարանի գայքեչը անասանելի է Թուրքիայից, քանի որ այս բոլորը արգելված են։ Ինչ գործունեություն է ծավալում խորհրդարանում այն ուժը, որը ընդդիմադիր է գործող եւ ոչ միայն գործող իշխանություններին, խոսքը վերաբերում է այն ուժին, որի ներկայացուցիչներից մեկն է նաեւ հայ ազգի падգամավոր Կարո Փայլյանը, ում խորհրդականն եք նաեւ դուք։
HDP-ի կորձը բավական դժվար է, քանի որ իրապես, ասենք, խորհրդանի մեջ կորձող միակ լուրջ ինտիմատիր գուսակցությունն է եւ որի նկատմամբ կան մեծ ճնշումներ, որի պատգամավորներից շատերը այսօր ուրեմն գտնվում են փանդերում, մյուս կողմը ուրեմն սա էլ պետք է նշենք HDP անցյալ դարածքային կառավարման մարմիններու ընտրություններու ժամանակ բազմաթիվ արևելյան քաղաքներու մեջ ուրեմն քաղաքապետություններ ստացած էր, բայց բոլոր քաղաքները, որ կպատկանեին HDP-ական քաղաքապետներուն, բոլոր այդ քաղաքապետները այսօր իրենց պաշտոններեն զրկված են, կամ դեղական ասենք քավարներու քաղաքապետներեն շատ էր դարձյալ իրենց պաշտոններեն զրկված են եւ փանդերու մեջ են, նման ճնշումներու դակ է HDP, անշուշտ ավելի իր ասենք ներքին քաղաքականության վերաբերյալ կորձունեությամբ կամ հայտարարություններով հանդեսկուկա, բայց Հայաստանի նման միջազգային նյութը, որ անմիջականորեն նաև գաստե, ասենք, Թուրքիո ներքին քաղաքականություն վրա հայ բնակչության մյուս դեմոկրատ ուժերու վրա հայտարարությունով մահանտես եկավ, դուք գիտեք, նաև Գարո Փայլյանը գործե իր պատգամավորի մանդատի ընձեռած հնարավորություններով օրենսդրական գործունեություն ծավալել, նաև հարցումներ ուղղել պատկան, ասենք, նախարարություններուն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այս գողնակցության եւ հասկանալ թե ինչու Թուրքիա այսօր Ադրբեջանի գողքին դեր կգրավե եւ չի փապակիր հրատատար հաստատել միջնորդ լալ այս երկու երկիրներու միջև եւ հանդես կուկամ որպես պատերազմի հրահրող ինչ որ նաեւ կվնասե Թուրքիո արտաքին քաղաքականությունը Թուրքիո շահերը մեծ մասշտաբով HDP-ի կորձունեությունն ալ գրնանք փնութակրել այս ծևով բայկարի բոլոր եղած ճնշումներու թեմ եւ հագարակ ճնշումներու դեմոկրատիայի համար բայկար մղել այս երկրի մեջ։ Շնորհակալ եմ Սևան այս հարցազրույցի համար եւ հիշեցնեմ ՍիվիլՆեթի դիտողներին, որ մենք զրուցում էինք տեսակապի միջոցով մենք զրուցում էինք Պոլսահայ հոդվածագիր բանասեր եւ խորհրդարանի հայազգի падգամավոր Կարո Փայլյանի խորհրդական Սևան Դեյրբենջյանի հետ շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։
Ադրբեջանը շարունակում է տեղեկատվական շրջափակման ենթարկել սեփական հանրությանը։ 3 հոկտեմբերի 14-ի Ադրբեջանի նախարարների խորհրդի հատուկ որոշմամբ Թալիշաբնակ Լենքորանի եւ Լեզգիաբնակ Ղոբայի շրջաներ տանող ճանապարհների ելումուտը փակվել է, բացառությամբ հատուկ տեխնիկայի եւ բեռնատար մեքենաների։ Թեպետ այս որոշումը հիմնավորվել է COVID-19-ի տարածման նկատառումներից ելնելով, սակայն լուրն իսկապես ուշագրավ է, քանի որ վերոհիշյալ շրջանները հիմնականում բնակեցված են Ադրբեջանի ազգային փոքրամասնություններով, լեզգիներով եւ թալիշներով։ Կարելի է կարծել, որ այս քայլն իշխանություններն իրականացրել են ազգային փոքրամասնությունների կապը Ադրբեջանի մյուս բնակավայրերի հետ սահմանափակելու համար։ Փոխարենը Ադրբեջանը տեղեկատվական դաշտում փորձում է նոր թափ հաղորդել Ադրբեջան-Թուրքիա միասնական մեդիա հարթակի ստեղծմանը, որի շուրջ Ադրբեջանում ակտիվ քննարկումներ են ընթացել դեռևս սույն թվականի սեպտեմբերի սկզբներին։ Այդ ծրագիրն ընդհանուր առմամբ միտում ունի զետեղել ամբողջ տեղեկատվական հոսքը մեկ հարթակում, որը բավականին կհեշտացնի Թուրքիա-Ադրբեջան տեղեկատվական փոխգործակցությունը։ Այսօր հոկտեմբերի 15-ին Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևի թվիտերյան գրառումից պարզ է դարձել, որ այդ թեմայով հեռախոսազրույց է տեղի ունեցել իր եւ Թուրքիայի նախագահի աշխատակազմի հանրային կապերի ղեկավար Ֆահրեթին Ալթունի հետ, որի ընթացքում կողմերը բարձր են գնահատել համատեղ տեղեկատվական դաշտի գոյության նախաձեռնությունը եւ նշել, թե Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ իրականացվում է քարոզչական գրոհ։ Հարկ է նշել, որ Թուրքիան պատերազմի օրերին առանց այդ էլ մեծ տեղ է հատկացնում ադրբեջանական լրահոսին, պարբերաբար մեջբերելով հատկապես Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը։ Բացի այդ, Թուրքիայում գործում է Haber Global ադրբեջանական լրատվական գործակալությունը, որը լիարժեքորեն սպասարկում է Ադրբեջանի տեսակետները Թուրքիայում։ Այսօր հոկտեմբերի 15-ին Ադրբեջանի կապի, տրանսպորտի եւ բարձր տեխնոլոգիաների նախարարությունը հայտարարել է, թե պայմանավորված ռազմաճակատում Ադրբեջանի հաջողություններով հայկական կողմը սկսել է տարածել ապատեգատվություն եւ կոչ է արել ադրբեջանական լրատվամիջոցներին զգուշավորություն ցուցաբերել նորություններ տարածելիս։ Ադրբեջանի նախարարության այս հաղորդումը կարևոր է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ադրբեջանական մեդիա հարթակներում ոչինչ չի հաղորդվում սեփական կորուստների մասին եւ հասարակությունը փաստացիորեն անտեղյակ է ռազմաճակատից։ Վերջին փաստն ակներև է նաեւ հասարակական կարծիքներում։ Իշխանամերձ Մոդեռնազի Բաքվում իրականացրած հարցումների համաձայն մայրաքաղաքի բնակիչները Լեռնային Ղարաբաղի կարգավորումը խաղաղ ճանապարհով լուծելը հնարավոր չեն համարել եւ մեղադրել են հայկական կողմին Ադրբեջանի խաղաղ բնակչության դեմ ահաբեկչություն իրականացնելու մեջ։ Ադրբեջանում անգամ մտորում են Հայաստանի դեմ միջազգային ատյաներ հայց ներկայացնելու մասին, որպես հիմք ընդունելով Գանջեի դեպքերը։ Կարելի է եզրակացնել, որ տեղեկատվական շրջափակման պայմաններում իշխանական քարոզչությունը մեծամասամբ ուղղորդում է հասարակական կարծիքը։ 3 հոկտեմբերի 14-ին հետազոտական հոդված է հրապարակել Reuters գործակալությունը, որտեղ ներկայացված է Թուրքիայի ռազմական աջակցությունը Ադրբեջանին։ Ըստ գործակալության տեղեկությունների, Ադրբեջանը սույն թվականի առաջին 9 ամսվա ընթացքում Թուրքիայից ձեռք է բերել ընդհանուր 123 միլիոն ԱՄՆ դոլարի զենք, որից մեծ մասը 77 միլիոնը հուլիսյան մարտերից հետո։ Նշվում է, որ սպառազինության մեջ կարևոր մաս էին կազմում թուրքական անօդաչու թռչող սարքերը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 3 ֆրանս 24-ին տված հարցազրույցում բացառել է թուրք զինվորների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում, սակայն ընդունել է թուրքական անօդաչու թռչող սարքերի առկայությունը Ադրբեջանի զինված ուժերում։ Ալիևը, սակայն, գաղտնիությունից ելնելով անընդունելի է համարել դրանց քանակի շուրջ որևէ քննարկում անելը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուն այսօր նույնպես հանդես է եկել ի աջակցություն Ադրբեջանի։ Նա ղազախա-թուրքական միջազգային համալսարանում ունեցած իր ելույթում կոչ է արել բոլոր թուրքալեզու ժողովուրդներին համախմբվել Ադրբեջանի շուրջը եւ սատարել այսպես ասած պատմական արդարությունը վերականգնելու գործում։ Թուրքիայի հակահայկական գործունեությունը չի սահմանափակվում միայն քաղաքական ուղերձներով։ Այսօր պարզ է դարձել, որ Լոս Անջելեսից Երևան շուրջ 10 տոննա հումանիտար օգնության տեղափոխումը հետաձգվել է, քանի որ թուրքական կողմը արգելել է Qatar Airways ավիաընկերությանը իր օդային տարածքով թռիչք իրականացնել։ Արցախյան բանակի սիրելի գեներալներ, սպաներ, զինվորներ, պայմանագրայիններ, հայրենակիցներ։ Ես ուզում եմ ձեր ներկայությամբ ընթերցել Արցախի հանրապետության նախագահի հրամանագիրը Ջավալ Հարությունյանին գեներալ լեյտենանտի զինվորական կոչում շնորհելու մասին։ Ուզում եմ բոլորս ողջունենք, շնորհավորենք եւ այս գեներալ լեյտենանտի կոչումը Ջավալ Հարությունյան արժանացել է պատերազմական գործողություններում։ Այս վերջի արդեն 19 օրվա ընթացքում
փայլուն իրականացրած ղեկավարության համար։ Ջանատոլի, ես ուզում եմ փոխանցել ձեզ եւ շնորհավորել բոլորի անունից։ Հակակամ մեր բոլորի շնորհավորել մեկ կոլեկտիվի բանակի զինվորից միջև բանակի հրամանատարի տեղակալը։ Ես էլ խորին երախտագիտությունս եմ հայտնում ողջ ազնագարանի ձեզ եւ ղեկավարություն։ Ես պատահական չեմ ասալ, աշխարհի ամենապրոֆեսիոնալ բանակը, ասալ չում ամենաուժեղ բանակը, ասալ չում ամենասպառազինության առումով հագեցված բանակը, ամենապրոֆեսիոնալ բանակը։ Այն առաքելությունը, որը իրականացնում է զինվորից միջև հրամանատար, պատմությունը դեռ շատ երկար, ոչ թե տասնամյակներ, այլ հարյուրամյակներ գրելու է։ Բոլորի շնորհակալություն եմ հայտնում, նորից կրկնում եմ այս կոչումը, սա ամբողջ բանակի կատարած առաքելության արդյունք է։ Բոլորի շնորհավոր։ Սիրելի հայրենակիցներ, շուրջ 20 օր է ինչ գտնվում ենք պատերազմական դրության մեջ։ Հայության ողջ ուշադրությունը սևեռված է Ադրբեջանի կողմից անձազերծված լայնածավալ պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակին, կենաց մահու կռիվը։ Եվ այս համատեքստում մյուս խնդիրները կարծես թե մղվում են հետին պլան, սակայն պետք է ողջամիտ լինել եւ չթուլանալ։ Օրասակայն այս օրերին մենք զբաղվում ենք մարտական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած զինվորների եւ խաղաղ բնակիչների տարհանմամբ եւ բուժմամբ։ Նախարարության մի շարք ներկայացուցիչներ մշտապես գտնվում են Արցախում։ Այս ժամանակահատվածում մի քանի անգամ անձամբ եմ այցելել Ստեփանակերտ, համակարգելու վիրավորների բուժօգնության կազմակերպչական հարցերը, ինչպես նաև տեղում ձեռնարկել անհրաժեշտ միջոցառումներ։ Մարտական գործողություններից տուժածների բուժօգնության հարցերը, այդ թվում հետագա վերականգնողական բուժումը, մշտապես գտնվելու են իմ անմիջական հսկողության տակ։ Այս օրերին վիրավորում ստացած բոլոր զինծառայողներին, կամավորներին, խաղաղ բնակիչներին մաղթում եմ առողջություն եւ շուտափույթ ապաքինում։ Այդուհանդերձ, զուգահեռ այս իրականությանը ունեն կորոնավիրուսային հիվանդության ցուցանիշների կտրուկ աճ։ Օրեցող ավելացող հիվանդության դեպքերը փաստում են, որ այն ոչ մի կերպ չի նահանջել։ Ավելին, Հայաստանի ողջ տարածքում վերջին օրերին դիտվում է կորոնավիրուսային հիվանդության զգալի աճ, պատերազմի պայմաններում ավելացնելով առողջապահական համակարգի ծանրաբեռնվածությունը եւ ցավոք սրտի խլում կյանքեր։ Այժմ ավելի քան կարևոր է չկորցնել զգոնությունը, անտարբերության չմատնել դեռևս աշխարհում, այդ թվում Հայաստանում COVID-19-ով պայմանավորված համաճարակային իրավիճակը։ Սիրելի ժողովուրդ, անգամ այս լարվածության մեջ անհրաժեշտ է խստիվ պահպանել հակահամաճարակային կանոնները։ Կրկին ու կրկին կոչ ենք անում լինել ավելի զգոն, շարունակել կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորությունն ու ձեռքերի հիգիենան։ Հարկ է հիշեցնել, որ ինչպես համաճարակի ողջ ընթացքում, այնպես էլ հիմա առավել քան կարևոր է մեր քաղաքացիների առողջությունն ու մարտունակությունը։ Եվս մեկ անգամ օրդորում ենք ցանկացած իրավիճակում լինել հետևողական, պահպանել հակահամաճարակային կանոններն այն գիտակցումով, որ կարող են կանխել հիվանդության տարածումը, ինչն առողջ եւ ամուր կպահի մեր զինվորների թիկունքը։ Հետհայաց գցելով կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարում այս ամիսներին ձեռնարկված միջոցառումներին, վստահորեն կարող ենք արձանագրել, որ այս 3 կանոնների կիրառումը դրական արդյունք է տվել ամռան ամիսներին, ինչը նշանակում է, որ հնարավոր է անհատական մակարդակում ազդեցություն ունենալ վիրուսի տարածումը կանխարգելելուն։ Ամփոփելով խոսքս ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի եւ Սփյուռքի տարբեր բժշկական հաստատություններից առաջնագից մեկնած մեր հարյուրավոր բուժաշխատողներին այս մարտահրավերն ընդունելու եւ պատվով կատարելու համար։ Շնորհակալ եմ նաեւ մեր բոլոր բուժաշխատողներին 10 ամիս շարունակ կորոնավիրուսային հիվանդության դեմ անխոնջ պայքարելու եւ կյանքեր փրկելու համար։ Խորապես ցավում եւ վշտակցում ենք նահատակված հերոսների հարազատներին ու մտերիմներին։ Փառք ու պատիվ մարտի դաշտում հերոսաբար ընկած մեր զինվորներին, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանեցին, իսկ նրանց մարտական ընկերները շարունակում են պաշտպանել մեր հայրենիքը։ Դժվար է հաշտվել ու համակերպվել նրանց անդառնալի կորստի հետ։ Բոլորը շնորհակալ եւ միշտ երախտապարտ ենք լինելու նրանց կենաց մահու կռիվ տալու համար։ Վերջիններից գործած սխրանքների շնորհիվ մեր հայրենիքը ու ժողովուրդը շարունակելու է ապրել։ Հավերժ փառք մեր հերոսներին։ Հիշեք, բժիշկներն այս պահին զինվորներին են պետք։ Թող զինվորն ու թիկունքն առողջ մնան։ Կրիր դիմակ, փրկիր կյանքեր։ Ամեն վարկան
պատրաստ ենք լինենք մեր հայազգի կողքին ու հուսով ենք, որ լավ կլինի ու մենք կհաղթենք։ Դուք որտեղից եք։ Մենք Սիսյանից ենք, մենք բոլորս եկել ենք Սիսյանից ու հաստատ չենք նահանջում։ Մտածում ենք, որ լավ է լինելու։ Ու մենք չենք ուզում, որ մենակ լինենք, ուզում ենք, որ բոլորդ մեր կողքին լինեք։ Լավ կլինի։ Ես հպարտանում եմ հայ լինելով ու մանավանդ կին լինելով, որ ծառայում եմ ու բուժքույր լինելով հանդերձ իմ ազգի կողքին եմ, իմ եղբայրների ու իմ ընկերների, իմ ընտանիքի նույնիսկ։ Ձեր ընտանիքը ինչ է մտածում։ Ոնց ընդունեցին այն բանը, որ դուք եկել եք ստե առաջնագից։ Շատ նորմալ։ Դա մեր գործն է, մեր պարտքն է, մեր պարտականությունն է, որ լինենք մեր զինվորների կողքին, մեր հայազգի, ինչքանով հնարավոր է մենք կանգնելու ենք իրանց մեջքին ու օգնենք, որ հաղթենք։ Ինչ եք կարծում, հաղթելու ենք։ Հաղթելը հարաբերական է, բայց միանշանակ հայազգը այնքան հզոր է, այնքան կայուն է, որ միանշանակ հաղթելու ենք։ Մոտենում է։ Չէ, չի մոտենում։ Ձայնը լսվում է ակնհայտ։ Ձայնը լսվում է, բայց չի մոտենում։ Որ մոտենում ավելի է ուժեղանում ձայնը։ Ամեն ինչ լավ է։ Ամեն ինչ նորմալ։ Աստված ձեզ հետ։ Welcome. We're joined by Angelica Ishkhanyan, who is working for the Insurance Foundation for Servicemen. Angelica, thank you very much for your time. Thank you so much, Amelia. So can you explain the mission of the Insurance Foundation for Servicemen and how much the foundation pays to families of fallen soldiers and disabled soldiers? Also, are there any benefits that these injured soldiers receive from the foundation, and also how long do the payouts last for? Sure. So the Insurance Foundation for Servicemen was created in 2017. And the idea behind it was the following. Every soldier that goes to protect Armenia and to protect our peace goes leaving behind loved ones. Sometimes, they have wives and children. Sometimes it's just parents and siblings. But a lot of the times, these are men that are going to be, or either already are, the bread earners of this family. And when they die serving for their country or are disabled, then the family suffers in the long term. These men are not easily replaced, and sometimes the family experiences financial hardship. And so the idea behind the foundation is that each of us has a duty towards these families because they gave their beloved ones for our peace. And so we have a duty to these men as well to make sure that their family and their financial well-being is taken care of. And this is a duty that each of us as a citizen of Armenia and just as a human being has. And this was the idea behind the foundation. And so since 2017, we have already started giving payouts to around 416 families or disabled soldiers. And these payouts, I think, are the biggest guarantee of this foundation's success, and I guess showcase just how important this foundation is. We currently give payouts of about $20,000 to each family of a deceased soldier, and this is a lump sum payment, so $20,000 upfront, and then a monthly payment of $400, $500, or $600 every month for 20 years. Mm-hmm. So this is a project that ensures the well-being of a family for the long run. And it's important to understand that this is not just financial well-being, but this makes sure that these families, like the children, receive education, that they don't have to quit school or decide not to go to university just to help their parents out in their time of need. And these I think sums are quite significant in terms of bearing in mind the rate of salaries in Armenia. And in regards to disabled soldiers, we have two, I think, categories, as we may put it. In the first category of disabled soldiers receive a 5 million AMD, so that's about $10,000 lump sum payment to
pay for costs that are immediate, and then they receive $300, $400, or $500 per month, again, for a period of 20 years, regular payments each month. And the second category of disabled servicemen, bearing in mind that they are nevertheless capable of doing some work. So this is, in direct relation with how much can this person, earn, or whether or not they are capable of keeping employment. So this category of men also receive a lump sum payment of $10,000 up front, but then their monthly payments are slightly less. So it's about, I think, $250, $300, it's $150, $250, and $350 respectively every month for a period of 20 years. And where do the foundation's funds originate? And furthermore, given the current situation, how can people get involved? How can people help the foundation? So the foundation's funds originate from two sources. The first source are monthly payments, which are mandatory. So each citizen of the Republic of Armenia and the Republic of Artsakh pays a $2, something that we call a stamp duty. So a $2 contribution monthly from their salary, and this is mandatory, and this $2 payment is equal for all. So regardless of how much the person's salary is, this is an equal payment, which was important for us because we all have an equal duty towards these families, irrespective of how much a person earns. And to date, about each year from these mandatory contributions, the foundation collectively receives about $15 million. And the second source, of course, are donations. Although the foundation has been created since 2017, we haven't, donations don't make up a large piece of our total funds. For example, in 2019, I believe they made up only 2% of the total funds of the foundation. So the 416 families that are currently under our care and are receiving payouts are mostly receiving funds that were collected from each and every Armenian working here in Armenia and in Artsakh. And this is important because one of the main goals of this foundation was to show that collectively we are able to take care of each other. And I think this is a great showing of that these 416 families to date, they have been receiving payments from collective efforts of the Armenian people. But this is, of course, a time where what was expected or unexpected has happened. And of course, right now we need not only the collective mindset of the Armenians working and living here or in Artsakh, but of the Armenians living around the world. If these simple donations, or monthly contributions actually, of $2 a month, by only the small amount of workforce compared to the workforce of the world, are enough to take care of those fallen or injured soldiers that we have since 2008. So that's a period of 2008 to 2019, 416 families. Then we will need the contribution, even if it's very small, even if it's, again, $2 a month, of each and every Armenian living around the world. And of course, not only Armenians, but if we have friends out there, if we have friends in the French, or if, just humanitarians who understand the importance of a country and its servicemen who have served and who have died, and their families, and who understand the need, then their donations are extremely important to help us through these times. And I would like to mention that this is one of the first times the foundation has actively asked people to contribute, and this is the first time that the foundation has reached out to I guess to a larger media, to a larger audience in this regard. So I guess that about summarizes. And I suppose with this war, the number of people who are going to need assistance is going to increase. In terms of how diaspora and Armenians, for example, can donate money, is there a website? What is the means that they can do this with? Yes, so
I guess the easiest and the main way you can donate is by logging into our website, which is 1000, and that's it in numbers. So 1000 plus, which is plus.am. And the website is available in 4 languages: Armenian, English, Russian, and French. And you simply have to, click donate, fill in your details, and you can check the box on whether or not you want these donations to be monthly donations. And monthly donations are important for this foundation in particular because our payouts are for a period of 20 years. So they're for the long term. And the contribution of everyone on the long term is more important, I guess, for this foundation than maybe for others. And when the foundation was created, and since then, what guarantees have been given with regards to transparency and accountability with regards to the foundation in general? So that's a great question, and I guess, again, I'd have to refer you to our website. And the greatest, I think, at least for me, for myself, the most important thing during the creation of this foundation was that each donation and each monthly contribution we receive is clearly shown on the website. So on the homepage you have calculators or that show the total sums that we have currently in our bank and that we have collected, and you also see separate ones for the amount of donations and the amount of monthly contributions. Also, if you go to the donations page on our website, each and every donation that is made shows up, both the amount and the donor's name if they have not elected to donate anonymously. But again, even if they have donated anonymously, you will see anonymous and then the amount of money. So each and every contribution shows up on the website, and with regards to people living in Armenia and Artsakh, they can, using their social security number, check that the foundation has actually received the payment, the monthly $2 that they have paid. And so I guess that is the greatest guarantee of our transparency. And we will, I think, in the near future have interviews with the families that are receiving these donations, and you can hear from them firsthand. And I understand you reside in New York but have decided to come to Armenia. What made you come back to Armenia, and how did you come to join the foundation? So yes, that's correct. I currently reside in New York and I work there, but I was at the forefront of the creation of the foundation back in 2017. I worked with our director, Mr. Vardan Petrosyan, in writing and drafting the law and getting the website up and running, and thinking of through all of these guarantees of transparency and accountability, and what was really important for us. And accountability, I guess, was one of them. And since then, I've been an ambassador of the foundation when I left Armenia in 2018, and continued to monitor, of course, the activity in Armenia, and continued to be part of the foundation as much as I could be. But when I saw what was happening here, and I knew that the team working for the foundation is very small, and they're only volunteers, so everything they do for the foundation is on top of their work, their employment, and this again is just to minimize any any payouts that the foundation may have, which I would like to mention that it doesn't. So the only payouts it does is to families, is to beneficiaries. We don't pay our employees or anything of the sort. And so I knew that I had to come back. I had to come back and help, because I know that they would be short-handed with the situation. And I guess bearing in mind that it's been going on for longer than I guess most expected, I'm happy I did. Well, thank you very much for your time, Angelica, and we really appreciate the work you do. And just a reminder, the website is 1000plus.am. Thank you for joining us on CivilNet.
պատերազմն հայտարար, պատերազմը սննական։ Մենք անպայմանորեն կհաղթենք եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը եւ կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ողջույն, ՍիվիլՆեթը Շանակում է արտակարգ թողարկում հանում են համառ եւ թեժ մարտեր։ Ընկանք հրետակոծության տակ։ Հենց պայթյուններից առնացան։ Следствие чего погиб один и были ранены двое гражданских лиц. Լրագրողներից աշխատանքն շատ դժվար է։ 3 civilians are killed in Martaket by Azerbaijani fire. Այդ մերը չեզոքացվել է։ Շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։ Welcome, we're joined by Lika Zakarian. Lika is part of our Artsakh team and is currently in Stepanakert. She has been in Stepanakert throughout the duration of this war. Lika, thank you very much for your time. Thank you for inviting me. So, what is the current situation in Stepanakert? At this moment, it seems quiet, but that's very hard to say because the situation can change every second. But it's, only in Stepanakert because in the front line there, everything still continues. Well, I was also curious, in terms of the frequency of the shelling, how often Stepanakert is being hit by Azerbaijani forces. Has this changed since the Moscow agreement? Is it gotten more? Has it gotten less? Actually, the day of the ceasefire, where it was supposed to be the ceasefire, that night, the first night after the ceasefire, was really awful, and it was even worse than it was before, because they were shelling with cluster bombs, and it was so much. We never heard this much before during the nights. So it was really scary, and it seems like, really, is it a ceasefire? Or it was supposed to be better, but not like this. And then after that, 2 days, we had a bit quiet situation. We could hear some noises, but there were no like a smerch explosion or something like. There were some drones in Stepanakert, next to Stepanakert, in Shushi, but smerch and cluster bombs, no, till yesterday. And yesterday I went out to take some pictures to make a photo story, and it was really sunny, and I really wanted to go out because 2 days we were scared to go out, and we just walked next to our basement and made some pictures. And when I came back to the shelter, in 15 minutes they started to bomb again. So we don't know what it was, but we know that they started to shell Stepanakert again, and it was like 10 times we could hear this shelling noise, shelling sound, and after that. The night was quiet again. I wanted to ask also about civilian infrastructures in terms of roads, internet connectivity, cellular networks, water, electricity. What's the situation regarding infrastructure in Stepanakert? It's bad. We don't always have access to electricity, and in my street where I live, where my house is, we didn't have water and access to electricity and gas. Like we didn't have anything, and I guess they're kind of repaired a bit, so now we have electricity, but it's not stable, so it goes and comes back, and it's not really stable. That's why, and also the telephone operator, it was also target of the Azerbaijani military forces, and they were shelling it several times. So
we don't have always good connection. So even this to call someone and ask how are you is something really big for us now. And I wanted to ask you about your interactions with the inhabitants of Stepanakert, and I wanted to ask you about their situation in particular. Everyone is scared. I'm trying to go out whenever I can, but it's very dangerous. Like even if they don't, if they are not chilling for the whole day, it's still dangerous. They can start whenever you go out. We never know. And but anyway, I try to see also some people, and they are very scared. But at the same time, they are not going to leave Stepanakert. So they are still they are very courageous, and they are staying, and they believe that this will end soon, and everyone will be able to continue their ordinary lives. And you have started posting online through CivilNet your diary entries, which are available on CivilNet's website and also on Facebook. You've been documenting your day-to-day life in Stepanakert, and I wanted to ask what made you decide to start posting your diary entries online? Honestly, I started to write. I wrote the first day, like it was 11th day when I started to write, and I was kind of alone, and I wanted to speak kind of, and I just wrote it, and I didn't have an idea to continue it or to make it every day or something like this. I just wrote it, and then the next day I wrote it again, and people called it diary themselves. I didn't call it a diary. They did it themselves, and it kind of reminded people of the diary of Anne Frank, and they started to associate this with it. That's why maybe they started to call it diary. But I don't mind with this word. That's why with this statement of diary. That's why I didn't like change it, and it stayed like this. And I'm happy that CivilNet is publishing it in their website, so in our website, because I was very surprised because many people were interested in it, because they can hear, they can read a lot of official information, who started something, what was shelled where, see pictures of shelled like this destroyed houses and this all stuff, but there are not so many people who write about like simple stuff, emotional or just life stuff, and that wasn't for me to get audience or something like this. It was very simple. It was just the emotions I couldn't keep in myself, and I was alone that moment, and I wanted to kind of say it. But I'm happy that now people read it, and I know that I like that people love it, and that brings me a lot of hope that people are interested in what really happens here. Yeah, well, I would definitely recommend our followers to read your entries, because it definitely portrays the human side of this war. And I wanted to finally ask you, you are still in Stepanakert. Why are you and so many so determined to stay in the face of such danger? I cannot say that I will not leave Stepanakert. I mean, nobody can say that. I'm staying here because still I can handle it. I'm so afraid, I'm so scared that there will be a moment that I cannot handle anymore, as I'm human and I have emotions, and that's very scary. I surprise myself that I can still handle till now. I hope that this moment will never come, that I cannot handle it anymore. But still till I can do something here, till I can be physically here, I cannot live. And I have my brother in the front line, I have my friend in the front line, I have my mother kind of in the front line in a hospital. So that's not
I mean, yeah, of course, I'm a journalist and I'm here, and that's nice that I can work as a journalist in this period here. And I am really feel that I'm doing some tiny thing in this big world, in this informational war. But that's not only a job for me. That's my home. Even if I wasn't working as a journalist here, I wouldn't go anywhere as well. So, but I really hope that that will never change and that moment will never come. Well, thank you very much for your time, Lika. We hope you stay safe, and our thoughts are with you and the rest of the team in Qarabağ. Thank you so much, Emilio. And thank you for joining us on CivilNet. Մեր նպատակը այն է, որ անվտանգության խորհուրդը մի հատ որոշում կայացնի ու պարտադրի Ադրբեջանին խաղաղությունը։ Ժողովուրդ, այդ ՄԱԿ-ի առաքելությունը իր իրավասության մեջ է։ Արցախի ժողովուրդը իրավունք ունի ու պետք է ապրի խաղաղ։ ՄԱԿ-ի գրասենյակում ոչ ոք չպետք է հանգիստ քնի, քանի մեր սահմաններում պատերազմ է։ Մենք ես ասում եմ, ես պատրաստ եմ սայլուտներ բերեմ, ստեղ այնքան խփեմ, որ իրանք այդ դղրդյունից զարթնեն, որտեղ այնտեղ պոստերում մեր զինվորներն են զոհվում։ Հայաստանի պետության մեջ նույնպես եղան չէ դեպքեր։ Հայաստանի տարածքում հենց վերջերս Վարդենիսում, երբ ռմբահարեցին, տղային երեխային վիրավորեցին շատ ծանր, մեկը սպանվեց եւ գրասենյակի ղեկավարը Հայաստանն ընդամենը մտահոգություն հայտնեց։ Կներեք, դա ինչ է նշանակում։ Դա վիրավորական է ահավոր։ Ես եկել եմ ասեմ, որ հիասթափված եմ քեզանից, Մակ։ Հիասթափված եմ։ Արցախում ավերակներ են դարձել դպրոցները, 31 հզող եւ 100 վիրավոր ունենք, հիմա արդեն չգիտեմ քանի, բացարձակ կատարյալ անտարբերություն այն դեպքում, երբ խաղաղությունը ապահովել է նրանց գործառույթն է։ Եթե նրանք չեն բարձրաձայնում այս խնդիրը համապատասխան ձևով, համապատասխան իրենց վերին ատյաներում, ուրեմն իրենք նպաստում են ահաբեկչություններին այս տարածաշրջանում եւ հենց իրենք են տերորիստները, ահաբեկիչները։ Ես հենց այսպես կորակեի։ Այն տղերքը, որ այսօր սահման են պահում, մեր այս մամաների տղաներն են, իրանց կուրծքը կերած, կուրծքի կաթը կերած մամաների տղաներն են։ Հետևաբար, այս մամաների, այս աշխարհում ավելի թանկ բան չունեն, որ դրել են այսօր այս պահին մեր երկրի լինելու, մեր հայրենիքը, մեր պետությունը լինել չնելու հարցի վրա են, խնդրի վրա են դրել։ Այո, մենք պիտի լինենք թիկունքում, որպեսզի մեր տղերքը այնտեղ ոգևորվեն, իմանան, որ իրենց մամաները ոչ միայն աղոթում են գիշերով, այլև ցերեկով գործում են եւ ՄԱԿ-ին ասում են հերիք է, բավական է, քո հանցագործ, հանցավոր անտարբերությունը թանկ է նստում մոլորակի այս մի պստիկ սիրուն շքեղ կտորի վրա։ Wake up, speak up, enough is enough. Wake up, speak up, enough is enough. Wake up, speak up, enough is enough. ՍիվիլՆեթը շարունակում է ուղիղ միացումը, ձեզ եմ ներկայացնում վերջին նորությունները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Հունաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը եւ Հունաստանի արտգործնախարարն անդրադարձել են Թուրքիայի ապակայունացնող ծավալապաշտական քաղաքականությանը, որը դրսևորվում է տարբեր տարածաշրջաններում։ Նիկոլ Փաշինյանը եւ Նիկոս Դենդիասն ընդգծել են նման քաղաքականության անընդունելիությունը եւ մտքեր փոխանակել դրան հակազդելու ուղղությամբ համատեղ անելիքների շուրջ։
Վարչապետ Փաշինյանը նաև հարցազրույց է տվել շվեյցարական RTS հեռուստաընկերությանը հարցին, թե ինչ է ակնկալում Շվեյցարիայից եւ արդյոք հիասթափված է արևմտյան որոշ երկրներից, վարչապետը պատասխանել է, որ հիմա Լեռնային Ղարաբաղը գտնվում է հումանիտար աղետի շեմին եւ հումանիտար աղետի վիճակում։ Նա ասել է. «Ես ուզում եմ ասել, որ մինչև այժմ ոչ մի օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցիչ չի այցելել Ստեփանակերտ, չի այցելել Ղարաբաղի մյուս քաղաքներ տեսնելու համար այն հսկայական ավերվածությունները, որոնք շարունակական երկշաբաթյա եւ ավելի մինչ օրս 19-օրյա հրետակոծությունների եւ հրթիռակոծությունների արդյունքում պատճառվել են Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Ուղղակի մարդկանց բնակարանները եւ շենքերն ավերվում են։ Ընդամենը մի քանի օտարերկրացի սահմանափակ թվով օտարերկրացի լրագրողներ են, որ այդ ամենն արձանագրել են», նշել է Նիկոլ Փաշինյանը։ Եվ ես ակնկալում եմ Շվեյցարիայից եւ Շվեյցարիայի մարմիններից, որ նրանք առաջինը հստակ արձանագրեն, որ Թուրքիան Սիրիայում վարձել է վարձկաններ եւ ահաբեկիչներ, տեղափոխել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի, նաեւ սեփական զորքերից է տեղափոխել Ադրբեջան եւ Ադրբեջանը Թուրքիայի ու ահաբեկիչների հետ համատեղ սկսել է ռազմական գործողություններ Լեռնային Ղարաբաղի դեմ, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության պետական դումայի падգամավոր միասնական Ռուսաստան խմբակցության անդամ Վիտալի Միլոնովին։ Կողմերը քննարկել են ադրբեջանա-թուրքա-ահաբեկչական ագրեսիայի հետևանքով տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Երկուստը ընդգծել են տարածաշրջանի կայունությունը խաթարող գործողությունների եւ արտաքին ու ահաբեկչական ուժերի ընդգրկման անթույլատրելիությունը։ Արայիկ Հարությունյանն այս մասին գրել է. «Ծավալված առանձնազրույցում ես իմ շնորհակալությունն եմ հայտնել պարոն Միլոնովին այցի եւ ցուցաբերած հետաքրքրության համար, ինչպես նաեւ ընդգծել եմ Ռուսաստանի ունեցած կարևոր դերակատարությունը հակամարտության կարգավորման գործում»։ Միացյալ Թագավորությունը դատապարտում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության ընթացքում քաղաքացիական բնակավայրերի թիրախավորումը։ Այս մասին ԵԱՀԿ մշտական խորհրդի նիստում ասել է Միացյալ Թագավորության պատվիրակության ղեկավարի տեղակալ Նիկոլայ Մյուրեյը։ Նա չափազանց կարևոր է համարել, որ հակամարտության կողմերն անհապաղ դադարեցնեն բռնությունը, կատարեն հոկտեմբերի 10-ի համաձայնությունը եւ վերադառնան առարկայական բանակցություններին Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Մյուրերը հավելել է, որ Միացյալ Թագավորությունը վերահաստատում է իր աջակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններում նրանց միջնորդական դերակատարության հարցում։ Այժմ լուրերը այսքանն էին, մենք ավարտում ենք ուղիղ միացումը, սակայն ՍիվիլՆեթը պարբերաբար ձեզ է ներկայացնելու պատերազմական իրավիճակում տիրող վերջին նորությունները, հետևեք մեզ մեր կայքում եւ սոցիալական հարթակներում։ Հաջողություն։ Պատերազմն հայտարար, պատերազմը սննական։ Մենք անպայմանորեն կհաղթենք եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը եւ կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ողջույն, ՍիվիլՆեթը նշանակում է արտակարգ թողարկում։ Հանում են համառ եւ թեժ մարտեր։ Ընկանք հրետակոծության տակ։ Հենց պայթյուններից առնացան։ Вследствие чего погиб один и были ранены двое гражданских лиц։ Լրագրողների աշխատանքն շատ դժվար է։ 3 civilians are killed in Martaket by Azerbaijani fire։ Այդ բերել չեզոքացվել է։ Շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։